տարեցների իմունիտետը չի բարձրանա, որովհետև տարեցների իմունիտետի անկում կա, որը ֆիզիոլոգիական պրոցես է եւ այ այդ գերիատրիկ շրջանում մենք ունենք իմուն համակարգի օրգանական փոփոխություն, որը բերում է իմուն համակարգի անկմանը։ Դրա համար հուսալ, որ ինչ որ արտաքին միջավայրի փոփոխության հետ կապված տարեցների իմունիտետը կարելի է բարձրացնել, դա իհարկե անհնար է ցավոք սրտի, որովհետև դա մեր իմուն համակարգի ինվոլյուցիոն փոփոխությունն է, որը ֆիզիոլոգիական ընթացք է, որը սկսվում է հասունացման տարիքից ի վեր, տևում է մի ամբողջ կյանք եւ արդեն մեծերի մոտ այդ իմունիտետի անկումը հիմնված է իմուն համակարգի օրգանական փոփոխությունների վրա։